Պարոն Միրզյան, երբ անդադ մեջ բերում եք անում կանոնակարգ օրենքից, այստեղ հստակ գրված այն ամեն ինչը, ինչ դուք պիտի ստուգեիք, մինչև հաստատելը, որ ստեղծվում է իրավունքի ուժով, քննիչ հանձնաժողովը, որոնցից առաջի կետով անցվում է քննության առարկան և իրավասության ոլորտը։ Հետևաբար այն պահին, երբ դուք հաստատել եք և չեք հետ ուղարկել փաստաթղթը, 23-րդ հոդված 3-րդ կետ, խնդրում եմ նայեք, այդ պահից իրավունքի ուժով ստեղծվել է այդ քննիչ հանձնաժողովը և այո, դուք որպես ազգային ժողովի նախագահ, ոչ թե ինքայլ խմբակցության նախագահ, որովհետև մենք նաև ձեզ դրա համար ենք ձայն տվել, դուք խոստացել եք պարոն Միրզյան լինել ամբողջ ազգային ժողովի նախագահ, և դուք Հայաստանի պատմության մեջ ամենաշատ ձայնով ընտրված ազգային ժողովի նախագահն եք, մենք այդ կրեդիտը ձեզ տվել ենք, դուք խոստացել եք լինել բոլորիս նախագահ, և այս պահին դուք չեք ապահովել ազգային ժողովում քնիչ հանձնաժողով ձևավորելու 1/4 պատգամավորների իրավունքը։ Իսկ եթե ալեգորիաներին անդրադառնանք, մենք անգլիական ասացվածներից կարող ենք վերադառնալ հայկական ասացվածների, որտեղ ասվում է խոզի գլուխը դնում ես խալու վրա, գլորվում ընկնում է ցեղը։ Եկեք մնանք կոռեկտության սահմաններում, խնդրում եմ, ալեգորիաները շատ են։ Շնորհակալի մի վարկյան ժողովուրդ, հասկացանք, մի վարկյան։ Հարգելի պարոն Գորգիսյան, ես է ձեր մեջ բերած ասացվածք ինքս շատ եմ սիրում, իսկապես իմաստուն ասացվածքի արժի, որ մտածենք դրա մասին։ Հիմա ձեր առաջարկած, որտեղ ասում եք, իմիք ճուշադիր կարդացեք, էլի սա որպես խնդրանք եմ ասում, նայեք ինչ ա գրած, ձեր հիշատակած հոդվածում, ասում ա, եթե մի վարկյան կարդում եմ այ աղբեր, ասում ա, եթե այդ հանձնված թղթերի մեջ նշված են, ասում ա, որտեղ նշվում է, ժորջան, կարդում եմ, հասկացանք, մի վարկյան, որտեղ նշվում են առաջին քննության առարկան և իրավասության ոլորտը, ձեր ներկացրած փաստաթղթերում նշված էին քննության առարկան և իրավասության ոլորտը, չի ասում, ազգային ժողովի նախագահը իրավաչափ է համարում, գնահատում է, հավաստում է, ասում է, եթե այդ փաստաթղթերում նշված են առարկային իրավասության ոլորտը, ոչ, չի ստուգում, ասում է, եթե նշված են, լավ դե իսկականից էլի, պարոն կարգի վերաբերյալ Ռուբեն Ռուբինյան, հանգստություն, պարոն Սարգսյան, հանգստություն, դահլիճում պահպանեք, Ռուբեն Ռուբինյան, պարոն Միրզյան, հիմա արդեն ես եմ ստիպված ձեզ խնդրել ապահովել ազգային ժողովի նիստերի բնականոն ընթացքը, ես կարծում եմ մենք, պարոն Միքայելյան, մի վարկյան, էլի, մի վարկյան, ես կարծում եմ ոչ մենք, ոչ էլ մեզ դիտողները մեղավոր չեն, որ Լուսավոր Հայաստանը կանոնակարգ օրենքը հասկանալու խնդիր ունի ես հարցի առումով, կամ որ պարոն Մարուկյանը և Լուսավոր Հայաստանը նեղացած են ձեզնից, պարոն Միրզյան, եկեք անցնենք մեր օրակարգին և աշխատենք, շնորհակալություն։ Մենք քվեարկեցինք արդեն, Տիկին Սամսոնյանին էլ լսենք, հետո ինձ մեղադրելու են բնական գործունեությունը չապահովելու մեջ, Տիկին Սամսոնյան, վարման կարգով վերջին ելույթը։ Շնորհակալություն։ Հարգելի, ուրեմն մեզ մի սովորեցրեք, թե վարման կարգը ինչի մասին է, հարգելի Տիկին Ջուրակյան, հարգելի գործընկերներ, Ահլիճում պահպանենք լռություն, դուք անընդհատ մեզ փորձում եք ազգային ժողովի կանոնակարգով և սահմանադրությամբ նեղը գցել, բայց նույնիսկ չեք կարողանում կոնկրետ կարդալ որ հոդվածներով և չեք կարողանում նորմալ հոդաբարձ ձևով բացատրել, թե ինչու էր այս նախաձեռնությունը հակասահմանադրական։ Եվ այսօր մենք փորձում ենք ձեզ ևս մեկ անգամ բացատրել, որ դուք խախտել եք ազգային ժողովում ընդդիմության իրավունքները, որ ազգային ժողովի նախագահը խախտել է հավասարակշռությունը, խախտել է համերաշխությունը ազգային ժողովում և խախտել է այն պահից, երբ անլրջորեն թույլ է տվել նաև իր ֆեյսբուքյան պատին տեղադրել լուսանկար, որտեղ վիրավորական հասցեական փորձում է ինչ-որ ակնարկներ անել ընդդիմության հասցեին, երբ որ ձեր փող վարչապետը և ձեր հանձնաժողովի նախագաներից մեկը փորձում է նույն ֆեյսբուքում
վիրավորել, կենացը խմել ընդդիմության եւ ակնարկներ անել ընդդիմության հասցեին, եւ այս ամենի պահվածքից հետո, երբ որ դուք ամեղսունակ ձևով փորձում եք մեզ ասել, որ մեր նախաձեռնությունը հակասահմանադրական է, դուք այսպիսով խախտում եք պարլամենտական մշակույթը։ Լրություն, ժամանակը սպառվել է, խոսափողը անջատեք։